Արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագունդը 25 տարեկան է։ Հոբելյանական տարեդարձը նշել են Գանձասարի վանական համալիրում Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի մասնակցությամբ։ Զորագունդը 1992-ին կազմավորվել է Սպարապետ Վազգեն Սարգսյանի կոչով եւ մի քանի օր անց հասել Արցախ։ Պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը հիշում է. Գանձասարի վանական համալիրը վտանգված էր եւ պետք էր փրկել սրբավայրը։ Երկու օր անց արծիվ մահապարտներն Արցախում էին։ Մարտակերտի շրջանում վիճակ նորհասական Օղակի մեջ էինք, պետք է փրկեինք մեր սրբավայրը, սա մեր խորհրդանիշն է, եթե այն ընկներ, մեր ժողովուրդը կընկճվեր, եւ մենք ազգովի ամեն ինչ պիտի անենք, որ պահպանենք, եւ եկան կամավոր մահապարտներ, որ եկան իմանալով, որ պիտի մահանան, ոչոք չգիտեր, ով պիտի ողջ մնա, եւ բարեբախտաբար այս ծանր օղակը ճեղքվեց, Նարիշտարն էլ ազատվեց, Վաղոասն էլ ազատվեց, և դրանով իսկ բացվեց ճանապարհը դեպի Քարվաճար, որից հետո գնացինք Մարտակերտ, Տաղդան, Ֆիզլու և այլն։ Առաջին Աստված օրհնեց, որ Շուշին վերցնենք ամենափրկիչ եկեղեցով Քրիստոսով, իսկ Հովհաննես Սուրբ Մկրտիչը թույլ տվեց, որ այս մեծ օղակը մենք ազատագրենք։ Հայրենիքի ճակատագրական պահին նրանք միավորվեցին և մեկնեցին Արցախ։ Զորագնդի համակարգող գեներալ մայոր Ասվածատուր Պետրոսյանը ներկայացրել է արծիվ մահապարտների մարտական ուղին։ Հիշեցնում է Սպարապետ Վազգեն Սարգսյանը միավորվելու կոչերանում ռազմաճակատի ամենաբարդ հատվածներում կռվելու պատրաստ կամավորներին։ Այդ կամավորներն այսօր էլ շարքում են նորից պատրաստ մարտական խնդիր կատարել։ Սահմանամերջ շրջաններից ոչ մի հոգի չի պակասելու առաջնային դիրքերից։ Ուրեմն 10-15 հոգի, 5 տղաներից, ամենափորձվածներից, որոնք գիտեն, որ ապրել մեռնելու հավանականությունը 50-50 է, պիտի գնանք ամենաթեժ կետը, որտեղ կռիվ ենք տալու, և եթե մենք հավաքվեցինք ու մահապարտների 500 հոգանոց զորագունդ կազմեցինք, գիտեք, կարող եմ հավաքել 5000 մարդ, բայց ինձ հարկավոր են վճռական մարդիկ, որ անմիջապես կարողանան այդ ուղությունները պաշտպանել։ 500 հոգանոց զորագունդ կազմեցինք, ուրեմն մենք կանք, մենք կռվելու ենք և հաղթելու ենք։ Մարտական խնդիր կատարելիս արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագունդը նաև կորուստներ է ունեցել։ Հիշում են անուն առանուն ապրում նրանց հիշատակը վառ պահելով անձնական արիության համար և արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագնդի կազմավորման 25-ամյակի արթիվ նախագահ Բակո Սահակյանը մարտական ծառայություն մեդալով պարգևատրել է զորագնդի մի խումբ մարտիկների։ Երբ սահմաններում իրավիճակն անհանգիստ է, մահապարտները շտապում են առաջնագիծ, այդպես էր նաև 2016-ի ապրիլին։ Մենք այստեղ հավաքվածներս ոչ մեկից մեզ չեն գերադասել։ Ես ասում եմ ու էլի կասեմ, մենք մեծանում ենք, բայց չենք ծերանում։ Դրա թարմ վկան է 2016 թվականի 100-ամյա ապրիլյան պատերազմը, որտեղ ամբողջ սահմանով մեկ սփռված էր արծիվ մահապարտը։ Դուք կակ կմնաք և փառք ու պատիվ ձեզ։ Արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագնդի ավանդը ազգային ազատագրական պայքարում նախագահ Բակո Սահակյանը բարձր է գնահատում։ Զորագնդի մարտիկները մասնակցել են Մարտակերտի շրջանի ազատագրական և ինքնապաշտպանական մարտերին, ժողովրդին հավատ ներշնչելով սեփական ուժերի հանդեպ։ Այստեղ է, որ կասեցվել է հակառակորդի առաջխաղացումը և ձախողվել նրա հանցավոր ծրագրերը։ 25 տարի առաջ Սպարապետ Վազգեն Սարգսյանի կոչով և նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության տարբեր շրջանների փորձառու կամավորներից կազմավորվեց մահապարտների գումարտակը, հերոս տղաներ, ովքեր առանց պահանջան վարանելու կանգնեցին հայրենիքի պաշտպանության դիրքերում, մեկնելով ռազմաճակատի ամենաթեժ հատվածներ։ Գումարտակը մեր մյուս զորախմբերի հետ մեկտեղ մասնակցեց Մարտակերտի շրջանի ազատագրական և ինքնապաշտպանական մարտերին։ Մեր քաջ եղբայրների խիզախության ու ազնվազողության շնորհիվ կասեցվեց թշնամու առաջխաղացումը, հավատ ներշնչելով մեր ժողովրդին սեփական ուժերի հանդեպ, ամրապնդելով հակառակորդին արժանի հակահարված հասցնելու և նրա հանցավոր ծրագրերը ձախողելու հայ զինվորի կամքն ու վճռականությունը։ Դա սրբազան պայքար էր, որը պսակվեց հաղթանակով։ Հայրենիքի համար մղված մարտերում իրենց կյանքը զոհաբերեցին մեր ժողովրդի
հերոս զավակները։ Հավերժ փառքու պատիվ բոլոր նահատակներին։ Նրանց անունները ոսկե տառերով են գրվել մեր նորօրյա պատմության աճերում։ Ապրիլյան պատերազմի թեժ օրերին զորագնդի տղաները կրկին Արցախում էին, կանգնելով երիտասարդ զինվորների կողքին, ոգեշնչելով նրանց և կոչելով նոր սխրանքների։ Պետությունը միշտ հիշում և բարձր է գնահատում իր երախտավորներին, արժանացնելով նրանց բարձր պարգևների։ Ես մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլոր պարգևատրվածներին։ Շնորհավորում եմ արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագնդի բոլոր անդամներին նշանակալի տարեդարձի կապակցությամբ և մաղթում խաղաղություն, քաջառողություն ու ամենայն բարիք։ Թող հաջողությունը միշտ ուղեկցի ձեզ և ձեր ընտանիքներին։ Արծիվ մահապարտներ հատուկ նշանակության զորագնդի վաստակը Արցախի իշխանությունները գնահատել են բազմիցս։ 2012 թվականին ևս զորագնդի մի խումբ մարտիկների նախագաբակո Սահակյանը պարգևատրել էր պետական բարձր պարգևներով։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Աշոտ Գասպարյան, օր։